Կառավարությունը պետք է կարողանա իր կատարած բարեփոխումները ներկայացնել ոչ միայն պաշտոնական, այլ նաև առօրյա լեզվով։ Կառավարության նիստում այս մասին հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը, անդրադառնալով կառավարության որոշումներից մեկին, որով կյանքի դժվարին իրավիճակում հայտնված երեխաներին, տարեցներին և հաշմանդամություն ունեցող անձանց մատուցվող խնամքի ծառայությունները պետական վկայագրի միջոցով են իրականացվելու։ Վերջին շրջանում աղմուկ է ձևավորվում կապված, թե իբր մենք տարեցների խնամքի տուն ենք փակում կամ գիշերօթիկ դպրոցի հետ կապված, և կարծում եմ մենք պետք է շատ հստակ արձանագրենք, թե ինչ ենք անում։ Մենք անում ենք հետևյալը, որ մենք այդ հաստատություններում ծառայությունները մրցույթով արտապատվիրակում ենք, փորձ ենք անում, հլը դեռ չգիտենք կստացվի, թե չի ստացվի, արտապատվիրակում ենք այլ մասնավոր կազմակերպությունների կամ բարեգործական կազմակերպությունների։ Եվ նաև սա ինչ նկատի ունենք, որ նկատի ունենք, որ պետությունը նույն ֆինանսավորումը, որ տալիս է, հայտարարում է մրցույթ, և մրցույթի արդյունքում ընտրում է կազմակերպություն, որը տարեցներին խնամքի անհրաժեշտություն ունեցող քաղաքացիներին կմատուցի ծառայություններ։ Եվ բնականաբար այս որոշմամբ նաև մենք հնարավորություն ենք տալիս, որ շահառուն, ասենք, տարեց քաղաքացի հնարավորություն ունենա ընտրել, ինքը այս մի հաստատությունում է ուզում այդ ծառայությունից օգտվել, թե մեկ ուրիշ հաստատություն, և նրա հետևից, այսպես ասած, իր համար նախատեսված ֆինանսավորումը կգնա այդ մյուս կազմակերպությանը, հետևաբար ոչ թե այդ շահառուները կհայտնվեն ինչ-որ տեղ կալանավորի կարգավիճակում այս կամ այն կազմակերպության, այլ իրենք հնարավորություն կունենան նաև վերաբերմունք արտահայտել նաև պետության վերաբերմունքը այս կամ այն կազմակերպության նկատմամբ։ Եվ ես նախորդ օրը, երբ որ Գյումրի էի գնում, Գյումրիի տուն ինտերնատի շահառունները և աշխատանքային կոլեկտիվը կանգնած էին իմանալով իմ գնալու մասին, և ես դուրս եկա և նրանց հետ երկու բառ փոխանակեցի, և ես ասացի, որ սա արվում է շահառուների համար, սա արվում է նրանց մատուցվող ծառայությունների որակը բարձրացնելու համար, և նույնիսկ վիզուալ առաջին հայացքից այսպես կարելի էր տեսնել, որ նրանց պատշաճ ծառայություններ չի մատուցում, որովհետև այդ համակարգը հնացած համակարգ է, և պետք է շահառուների իրավունքները լիարժեք պահպանվեն, և նրանք պետք է լինեն սուբյեկտը, ովքեր նաև հնարավորություն ունենան գնահատել, իրենք գոհ են իրենց մատուցվող ծառայություններից, թե չէ։ Իրենք հիմա էլ կարող են ասեն գոհ են, բայց հազար ու մի վախը սրտների մեջ։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանը, խոսելով շինարարական աշխատանքների մասին, նշեց, որ աշխատանքների տեսակով պայմանավորված պատկերը տարբեր է, իսկ կոնկրետ ճանապարհաշինության մասով խնդիր կա, քանի որ շինարարական կազմակերպությունները երբեմն չեն արձագանքում հայտարարված մրցույթներին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ հստակ է, որ անորակ աշխատանք չի ընդունվելու։ Պան Պապիկյան, ո՞նց ընթանում սուբվենցիոն ծրագրերի կատարումը։ Հիմա մենք հիշում ենք անցյալ տարի, երբ որ խնդիր ենք դրել, որ 10 միլիարդի չափով գոնե սուբվենցիոն ծրագիրը կանցնենք, մեր մասով մենք այն ժամանակ հաշվում ենք, որ 10 միլիարդի սուբվենցիոն ծրագրի իրականացումը այդ նշանակում է, որ մարդիկ արդեն համայնքներում վիզուալ փոփոխությունները պետք է տեսնեն։ Հիմա այս տարի մենք այդ 10 միլիարդը պլյուս, այսինքն 24 միլիարդը ռեալ կարողանում ենք հասնում ենք իրացնել։ Պարոն վարչապետ, կարծում եմ, որ կմնա հատված, որը պատճառով, եղանակային պատճառներով, տարբեր խնդիրներով հնարավոր է ինչ-որ հատված տեղափոխենք մյուս տարի ծրագրի շարունակականությունը ապահովելու համար, բայց պետության համաֆինանսավորումը մեր կարծիքով կկազմի մոտավորապես 8.5-9 միլիարդ դրամ, այսինքն ըստ էության դա ապահովվել է մեր կողմից նշված գումարի շրջանակներում, կարողացել ենք այնքան գումար տրամադրել, որ բոլոր համայնքներից եկած հայտերը ընդունվեն, շուրջ 483 հայտի մասին է խոսքը, ու շարունակականությունն ապահովելով մենք արդեն խոսել ենք հաջորդ տարի ևս 10 միլիարդի մասին, կարծում եմ աճը լինելու է ամեն տարի մի քանի միլիարդ ավելի։ Այո, մենք պետք է այդ խնդիրը դնենք, 10 միլիարդը սուբվենցիոն ծրագրերի համար պետք է լինի մեր մինիմումը,
մենք պետք է մինիմում դա ապահովենք եւ հետագայում արդեն այս տարի, եթե փաստորեն այս տարի 100% անոնց կատարողական չեն կարող ունենանք, որ պահին 100% անոնց կատարողական ապահովեցինք, պետք է արդեն մյուս տարի ավելացնենք սուբվենցիոն մեր համաֆինանսավորման մասը, ասենք եկեք նախնական տենց գոնե 2 միլիարդի չափով, երբ որ կհասնենք 100%-ի չափի։ Եթե թույլ տաք մի հավելում ուղղակի, քանի որ դուք հարցրեցիք ինչ վիճակում է ընդհանուր պրոցեսը, չեմ կարող միանշանակ պատասխանել, որովհետև տարբեր շինարարական շին աշխատանքների տեսակներով պատկերը տարբեր է։ Մասնավորապես մենք խնդիր ունենք ճանապարհաշինության մասով, որովհետև երբեմն ունենք, երբ մրցույթներ են հայտարարվել, այդ մրցույթներին ուղղակի արձագանքող չկա, որովհետև շինարարները կարծես թե ամբողջությամբ բավարարված են։ Այս խնդիրը շատ լուրջ է, որովհետև ծանրաբեռնված են, ծանրաբեռնված, այո։ Եվ այստեղ էլի ուզում եմ, ճիշտ է, ճանապարհաշինության ոլորտում մենք այդ խնդիրը քննարկել ենք եւ ոնց որ թե հստակը, որ անվորակ ճանապարհ չի ընդունվելու, չի վճարվելու, եւ ես ուզում եմ, որ շինարարության ոլորտում էլ այս սուբվենցիոն ծրագրերը իրենք գյուղերում են, համայնքներում են, աչքից հեռու, բայց եկեք պայմանավորվենք, որ աստված չանի, որևէ տեղ մենք ֆիքսեցինք, որ անվորակ աշխատանքը կատարվել եւ այդ անվորակ աշխատանքը ընդունվել է։ Այստեղ պետք է բոլորը արձանագրեն, որ ոչ մի տիպի կոմպրոմիս չի լինել, ոչ մի տիպի։ Կառավարությունը ներդրում այն ծրագրի շրջանակներում այսօրվա հերթական նիստի ժամանակ հարկային արտոնություն սահմանեց գործարար Խաչատուր Սուքյասյանի ընտանիքին պատկանող Սիլ Մազա սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության համար, մասնավորապես գործադիրն ընկերության կողմից ապրանքների ներմուծման դեպքում մաքսային եւ հարկային մարմինների կողմից հաշվարկված ավելացված արժեքի հարկի գումարների վճարման ժամկետը 3 տարի ժամկետով հետաձգելու մասին որոշում կայացրեց։